lor sa omen aev merli vra, այսինքն սյունիքի վրա, մենք տեսնում ենք միջուկային նոր տերության ցնունդ։ Սա նորմալ վիճակ չէ, անմտություն է աշխարհակաղակական ընդրության հարց դնել մի միջավայրում, երբ մենք չգիտենք ընդհանրապես ինչպեսի աշխարհի հետ ենք գործ ունենալու, այդ շարժումը պետք է լինի, որտեղ օկուպացիոն վարչակարգի դեմ պարզապես սկսում են, չգիտեմ, ուժային դիմադրություն։ 2018-ը հայկական համընդհանուր էլիտայի կոնսենսուս է, հիմա դու Ռուսաստանի կողմից ես խոսում, թե ես ինչ ես ասում։ Բարև ձեզ, դուք դիտում եք հարցեր կան հաղորդումը, այսօր հարցեր կան քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին։ Բարև ձեզ, պարոն Բադալյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Ես էլ եմ հրավերի համար շնորհակալ։ Մերձավոր արևելքը երում է, և ձեր գնահատմամբ Իրանի ուղղությամբ թիրախավորումները տողատակում կարող է չի բացառվում դիտարկել որպես փորձ լեգիտիմացնելու Իրանի միջուկային տերություն դառնալու իրավունքը, և ձեր գնահատմամբ դա տարածաշրջանում լուրջ իրավիճակ է փոխելու։ Արժե դիտարկել մերձավոր արևելքում տեղի ունեցողը գործող աշխարհակարգի փոփոխման հարցի տրամաբանության մեջ, և արդյոք տրամաբանությունը ենթադրում է տարածաշրջանում մեծ պատերազմ, և քանի որ աշխարհակարգի այդ վայրի վերումների տեկտոնական շարժերի հետևանքով առավել շատ փոքր պետություններն են դուժում, փորձենք հասկանալ Հայաստանը, որ հիմա առավել քան խոցելի անվտանգային հարցերի տեսանկյունից հատկապես, արդյոք պատրաստ է մերձավոր արևելքի այդ տեկտոնական շարժերին, քաղաքական, աշխարհակաղակական։ Անկասկած այնինչ տեղի է ունենում այդ մեծ փոփոխությունների համատեքստում է, և գործնականում այսօր բոլոր առանցքային ռեգիոններում նույն տրամաբանությունն է, պայմանական ասած նույնիսկ համաշխարհային պատերազմի։ Եվ այս տեսանկյունից մերձավոր արևելքը միշտ եղել է խառնարան աշխարհակաղակականության, և այսօր առավել ևս այդպիսին է։ Ինչու եմ դիտարկում այդ տարբերակը, որ հնարավոր է մենք տեսնում ենք միջուկային նոր տերության ծնունդ, որովհետև մի քանի հայտարարություններ են եղել այդ առնչությամբ, որոնք առնվազն առաջացնում են հարցեր, օրինակ Միացյալ Նահանգների պետքարտուղար Բլինքենը մոտ 2-3 շաբաթ առաջ հայտարարում էր, որ իրենց տվյալով Իրանը 2 շաբաթ անց, մոտ 2 շաբաթ անց կունենա միջուկային ռումբի հնարավորություն։ Եվ բացի այդ, Միացյալ Նահանգների բարձրաստիճան զինվորականներ, նաև հետախուզության պաշտոնյաններ, Անան ու նաև բաց աղբյուրներ, ելի հայտարարել են, որ մի քանի շաբաթ է Իրանին բաժանում այդ հնարավորությունից, և սա թույլ է տալիս մտածել, որ կա առնվազն այդ հնարավորությունը արդեն Իրանում, պարզապես դրա մասին չի հայտարարվում տարբեր նկատառումներից ելնելով, և ըստիս ռուս-իրանական այդ մեծ պայմանագիրը, որի մասին տալիս ավելի խոսվում է, որը նաև ենթադրում է պաշտպանական բնագավառում գործարքներ, և այդ Սու-35-երի գործարքը, սա ևս առնչվում է այս հնարավորությանը։ Բնականաբար սա մեկն է, այսպես ասած, մեկ հարթություն է, հարթություններից մեկն է, որ մերձավոր արևելքում գոյություն ունեն, ծավալվում են, և ըստ տեսանկյունից իհարկե դա, եթե մենք գործ ունենք արդեն միջուկային Իրանի հետ, էապես փոխում է ռեգիոնում ուժերի հարաբերակցությունը, և նաև զարգացումների տրամաբանությունը կարող է փոխել։ Մեծ պատերազմը այսօր ես կարծում եմ առավելապես ծերընտու է Իսրայելի վարչապետ Նաթանյահուին, ես քաղաքական Իսրայել ասվածը վերապահումով կասեմ, Իսրայելին ձեռնտու է թե ոչ, բայց Նաթանյահուն կարծես թե որևէ այլ ելք իր համար չի տեսնում, այո, իր քաղաքական անվտանգության, գուցե նույնիսկ անձնական անվտանգության, որովհետև մենք գիտենք բազմաթիվ քրեական գործեր կան իր վրա, կոռուպցիայի թեմայով եւ այլն, դրան կարող են ավելանալ Գազայի հետ առնչվող ինչ-որ բաներ, գիտենք նրան Հաղագայի դատարան կարող են տանել, եւ այս պայմաններում իհարկե նրա համար միակ տարբերակ երևի թե դիտվում է հնարավորինս մեծացնել պատերազմը, հնարավորինս խառնել, այսպես ասենք, իրավիճակը, և այդտեղ փորձել երթել։ Բնական է, Հայաստանի համար այդ իրավիճակը միշտ էլ վտանգավոր է, ընդհանրապես Կովկասը օրգանական իմաստով մերձավոր արևելքի այսպես ավազանային ռեգիոն կարող ենք դիտարկել, և կա Իսրայել-ադրբեջանական կապը, ադրբեջանում իսրայելի հենակետերի հանգամանքը, որ գործականում որևէ մեկը չի հերքում, որ դրանք կան, և դրանք, այո, մեծ մասը իհարկե այդ Արցախի օկուպացված տարածքներում են,
Եվ հասկանալի է, դրանք բոլորը գործել են ըստիս եւ նպատակը հենց այդ է՝ գործել Իրանի դեմ ըստ անհրաժեշտության։ Եվ այս տեսանկյունից հատկանշական էր, որ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Շոյգուն, որը այցելեց Թեհրան, Թեհրանից մեկնեց Բաքու եւ խոսքը նաեւ այնտեղ Բաքվում ավելի շատ խոսքը հենց անվտանգության թեմաների մասին էր, առանցքային է թե Մոսկվայի թե Թեհրանի համար, որ Ադրբեջանը այսպես Կովկասում չստեղծի իրավիճակ, որը կլինի թիկունքից հարված Իրանին։ Սա ընդհանուր պատկերը, բնականաբար այստեղ Հայաստանի համար ռիսկերը մենք շատ պարզ տեսնում ենք, Հայաստանի վիճակի դրանք դիմագրավել, թե որ սա մեծագույն հարցն է, եթե պաշտպանական առումով դիտարկենք, ապա ցավ կսրտի այստեղ գրեթե մի արժեք է, որ մենք պաշտպանական առումով վիճակի չենք, իսկ եթե դիվանագիտական քաղաքական, սա բական բարդ է, միարժեք պատասխանելի վիճակ ենք, թե ոչ, եթե գնահատենք առերևույթ, այն ռեժիմը, այն մտածողությունը, հոգեբանությունը, վարքագիծը, որ կա այսօր մեզանում, մենք էստեղ էլ ցավոք սրտի այդպես մխիթարական պատկեր չունենք, բայց հնարավոր է, որ այդուհանդերձ տարվում է նաև աշխատանք, որը առերևույթ քիչ է դրսևորվում եւ այդտեղ ինչ որ հնարավորություններ կան ռիսկերը կառավարել։ Դուք էլ ընդգծեցիք, որ հարավային Կովկասը մերձավոր արևելք վելքի մաս է, ընդհանրապես փորձագիտական ձևակերպում կա մեծ մերձավոր արևելք ասվածի, որի մաս այո դիտարկվում է նաև հարավային Կովկասը, բայց մենք լինելով այս շատ բարդ տարածաշրջանում, խայտաբղետ խնդիրներ ունեցող, ցանրակշիռ խնդիրներ ունեցող տարածաշրջանում, մեզ օտարում ենք նախ այդ տարածաշրջանից, այդ տարածաշրջանի խնդիրներից, իսկ ահա ընդհանուր առմամբ մենք վերջին տարիներին հատկապես օտարում ենք մեզ նաև շատ սեփական խնդիրներից, այսինքն մեր քթի տակ եղած խնդիրներից, հա, ուր մնաց, որ պատկերացնենք, որ մերձավոր արևելքում ենք եւ ռիսկերը մեծ են, ինչպես դուք նշեցիք։ Այդուհանդերձ դուք քիչ առաջ ներկայացրիք պատկերը տեղի ունեցողի, նաեւ Ադրբեջանի դերակատարությունը, ռուսական միջամտության փորձերը Իրանի հետ կապված եւ այլն։ Հիմա այդ պատկերի մեջ, որտեղ ամեն մի պետություն փորձում է գործոն լինել եւ ունենալ որոշակի ազդեցություն եւ միջամտություն, այդ պատկերի մեջ Հայաստանը, որ նաեւ այդ ամենի թիրախում է, իշխանության գլխավորությամբ արձակուրդում է, պետությունը արձակուրդում է, որովհետև իշխանության առաջին դեմքերը արձակուրդում են, եւ ընդհանրապես այս անվտանգային լուրջ սպառնալիքների պարագայում միակ օրակարգը, որ կա, որ ներկայացվում է իշխանության կողմից, հեծանիվի մասին է։ Ինչ պիտի աներ իշխանությունը հեծանիվի փոխարեն։ Սա այն է, ինչ պետք է աներ Հայաստանի իշխանությունը, որը պետությունը նաեւ սեփական սխալների պատճառով դարձրել է խիստ անպաշտպան։ Դրա համար եմ նշում, որ երբ առերևույթ դիտարկում ենք վարքագիծը, թե իշխանության, բնականաբար առաջին հերթին կառավարող քաղաքական ուժի, թե պետք է այդ քաղաքական ուժ ասվածը մեծ վերապահումով կարող ենք օգտագործել, եւ թե նաեւ մնացյալ քաղաքական դերակատարների երբ հետևում ենք, իսկապես մենք տեսնում ենք, որ այսպես լայն իմաստով արցակուրթային վիճակ է Հայաստանում, բայց սա նաեւ ինքն գնահատում գալիս է նրանից, որ պարզապես չկա անելիք մեծ հաշվով ներուժի իմաստով, ասում, այսինքն եթե քաղաքական դերակատարները կառավարող եւ ոչ կառավարող ունեն ունենան այլ անելիք, ունենան այդ անելու կարողությունը, որևէ այլ բան, ապա ես կարծում եմ կանեն։ Համաձայնի ճշտում Հայաստանը չունի ներուժ, թե իշխանությունը չունի ներուժ։ Քաղաքական դերակատարները կառավարող ունի ներուժ։ Ես կարծում եմ ունի Հայաստանը ներուժ, եւ եթե Հայաստանը առ այսօր կա այս process-ներով անցնելուց, դա այդ ներուժի շնորհիվ է։ Ցավոք սրտի այդտեղ այդ ներուժը հիշեցնում է հետեւյալը. մենք մեր ներուժը չավելացնելով, բայց եղածը ծախսելով ենք կարողանում չոր պահպանվել։ Իսկ դա նշանակում է, որ դա շատ սահմանափակվի։ Սպառվելու է։ Այսինքն, այո, մենք եթե չենք ստեղծում, չենք վերարտադրում այդ ներուժը, իսկ այդ վերարտադրման process-ը ցավոք սրտի այսօր չկա, եւ ինչպես նշեցի, եթե ունենան այլ անելիք, ես կարծում եմ կանեն։ Ընդհանրապես ես մտածում եմ, եթե քաղաքականության մեջ կան դերակատարներ, հավակնոտներ եւ այլն, ապա այդ մարդիկ, այդ ուժերը, այդ խմբերը անում են այն, ինչ կարողանում են։ Եվ եթե որևէ բան չեն անում, դա նշանակում է չեն կարողանում կամ չեն ուզում։ Էստաֆետ չեն հանձնում, այսինքն իշխանապողություն տեղի չի ունենում, որովհետև մյուս դերակատարները նույնպես չունեն ասելիք եւ անելիք։ Այսինքն կա կոնսենսուս քաղաքական դաշտը թողնելու այնպես, ինչպես որ կա, այսինքն չանելիքների հարցում կա կոնսենսուս։
Գուցե եւ կարող ենք ասել այդպես, այսինքն կա կոնսենսուս ստատուս քվոյի շուրջ։ Պատասխանատվությունը եւ իշխանությունը մնում է մի ուժի վրա։ Մնացյալ ուժերը դիրքավորվում են ընդդիմախոսության կամ ընդդիմության դաշտում եւ մեծ հաշվով լուրջ խնդիրներ չդնելով այդ իշխանության առաջ այդ համաձայնության են գալիս այդ ստատուս քվոյի շուրջ, որովհետեւ առաջանում է մեծ հարց, եթե օրինակ փոխվում է իշխանությունը, նոր իշխանությունը ինչ է անում, ինչ է անում ներսում եւ ինչ է անում դրսում։ Եվ քանի որ այս հարցերի վերաբերյալ հանրության հետ որևէ ուժ առարկայական խոսակցություն չի վարում, ես հակված եմ մտածել, որ խնդիրը պատկերը հետեւյալն է, կամ չեն ուզում, որպեսզի ստատուս քվոն փոխվի, կամ չեն կարող որևէ այլ բան անել։ Հիմա թե որն է շատ կոնկրետ այս իրավիճակում, որի ինչի հետ գործ ունենք, արդեն կդժվարանամ ասել, բայց եզրահանգումս հետևյալ է, եթե կարող են անել այլ բան, պետք է անեն այլ բան, ինչու չեն անում։ Ֆրեդերիկ Անսելի «Աշխարհաքաղաքականությունը 21-րդ դարում» գիրքն էի կարդում, Հայաստանին էլ անդրադարձ կար եւ նշում է, որ Հայաստանի աշխարհաքաղաքական գրավչությունը մեղրին է։ Ընդհանրապես դիտարկելով մեծ խաղացողների հայտարարությունները եւ դրանց ի պատասխան Հայաստանի իշխանության արձագանքները, իսկ առավել հաճախ չարձագանքները, տպավորություն է ստեղծվում, որ Հայաստանի իշխանությունը արդեն զիջել է Հայաստանի բացառիկ գրավչությունը աշխարհաքաղաքական, եւ հիմա հարցերի հարցն է, թե այսպես փոխված Զանգեզուրի միջանցքը ով է տիրապետելու։ Ես կարծում եմ, այդուհանդերձ Հայաստանը փորձում է այդ իրավիճակում խաղալ։ Վատ, անորակ խաղով, չգիտեմ, շատ ցածր մակարդակի խաղով եւ այլն, սրա պատճառները սուբյեկտիվ են նաեւ, որոշ իմաստով օբյեկտիվ այսօրվա իրողություններից ելնելով, թեպետ այդ օբյեկտիվ պատկերը դարձյալ սուբյեկտիվի հետևանք է։ Եվ այս տեսանկյունից այդուհանդերձ ես համարում եմ, որ Հայաստանը փորձում է խաղալ, հաշվի առելով հենց դա, որ բոլորը խաղում են այո այդ մեղրի վրա, այսինքն Սյունիքի վրա, որովհետև իսկապես բոլորին հետաքրքրել եւ հետաքրքրում է հենց դա։ Այնպես չի, որ միայն դա է հետաքրքրում, շատերին ընդհանրապես այլ հարցեր եւս հետաքրքրում են Կովկասում, բայց առանցքայինը այստեղ հետաքրքրության առումով հենց դա է։ Դա պատճառները նույնիսկ այսօր շատ բաց են արտահայտվում։ Մենք լսում ենք, օրինակ, Միացյալ Նահանգներն ասում է, որ այդ միջանցքի ճանապարհների կառուցումը կարևոր է Ռուսաստանի Իրանի ազդեցությունը թույլատրելու համար, Թուրքիայի մասին երևի ավելորդ է խոսել, թե ինչու է իրենց համար կարևոր։ Հիմա այստեղ, քանի որ ներգրավված են այդ կետի վրա եւ բախվում են բավական ուժեր խաղացողների շահեր, Հայաստանի նստից մնում է ընդամենը կարողանալ այդ բոլորի հետ մանևրել եւ փորձել ստեղծել, չստանալ իրավիճակ, երբ կլինեն որոշումներ մեկի օգտին, ինչը անշուշտ պետք է արդեն հակադարձ վերաբերմունքի բերի այլ կողմերից, եւ այստեղ կարող է ստացվել այդ ինչ-որ ռադիկալ, ավելի ռադիկալացված բախում։ Իմ գնահատմամբ Հայաստանը փորձում է այսօր կառավարել այդ իրավիճակը եւ առավելագույնը անել, որպեսզի այդ ռադիկալացված բախումը չստացվի։ Որքանով է դա հաջողվում, շատ բարդ է ասել, որ հնարավորություններից օգտվում է, որովհետեւ պարզագույն օրինակ Իրանի հոգևոր առաջնորդը հստակ մեսիջ է տալիս, որ Իրանը դեմ է արտատարածաշրջանային ուժերի ներկայությանը, ընդհանրապես այդ միջանցք ասվածին, որովհետեւ սահման է փոխվելու եւ այլն, դրան ի պատասխան վերջին հայտարարության մասին է, Հայաստանից որևէ արձագանք դրան չեղավ, սա կարող է նշանակել, որ Հայաստանը ընդհանրապես վախենում է պրոհայկական, այս պարագայում պրոհայկական մեսիջին արձագանքելուց։ Ըստ իս պարզապես փորձ է արվում ավելորդ արձագանքներով չստեղծել հենց այդ դիմակայության ռեժիմը, չռադիկալացնել իրավիճակը ավելորդ հայտարարություններով։ Եվ այստեղ խնդիրը ըստ իս այն է, որ Հայաստանը փորձում է արկա իրողությունների եւ այդ ուժային կենտրոնների պայքարում խաղալով տարբեր ուղություններով միևնույն ժամանակ պարզապես խուսափել, ստեղծել կենսական ռիսկեր, օրինակ Իրանի համար։ Ես կարծում եմ այդ գիտակցումը կա,
այդ գիտակցումը կա, բայց ոչ միշտ է, որ այդտեղ արտահայտությունները լինում են հրապարակային։ Ես կարող եմ հասկանալ, որ այդտեղ միշտ չէ, որ կարող է պետք լինել հրապարակային հայտարություններ անել, բայց հուսով եմ, որ ոչ հրապարակային կոմունիկացիան Իրանի հետ բավական կայուն է եւ այսպես փող վստահելի։ Որովհետև մի կողմից մենք չենք կարող իհարկե Իրանի դեմ ինչ-որ գործողություններ անել, բայց մյուս կողմից նաև մենք չենք կարող Իրանի հետ ինչ-որ հարցերում լինել այնպես, որ դա ընկալվի արդեն արևմուտքում Հայաստանի ինչ-որ ռազմավարական ընտրություն, որ անխուսափելիորեն բերելու է արդեն արևմուտքից ճնշումների էլ ավելի ուժ գնացման, իսկ այստեղ հարց է առաջանալու, մենք ի վիճակի ենք, մենք ունենք այդ ներուժը ճնշումները դիմակայելու, որովհետև երբեք չենք կարող վստահ լինել, որ այն խաղադրույքը, որը մենք կատարենք այս կամ այն կողմում, կարող է անվրեպ աշխատել եւ մենք հետո չենք հայտնվի արդեն պարզապես մանդրադրամի դերում։ Սա շատ բարդ իրավիճակ է, ստիս հիմա փորձում են կառավարել այս իրավիճակը իմ գնահատմամբ, բայց կրկնեմ, ինչ որակի խաղով, սա իհարկե առնվազն մեծ հարցեր է առաջացնում։ Դուք նշում եք, որ կարևոր է իրավիճակը չծայրահեղացնել, բայց հատկանշականներն են, որ այս իշխանությունը արտաքին քաղաքականության հարցում խիստ ծայրահեղական մոտեցումներով է առաջնորդվում։ Համաձայն եք այս գնահատականին, թե այնուամենայնիվ խորքում դուք տեսնում եք բալանսավորված քաղաքականություն։ Ես համաձայն եմ, որ հռետորաբանության մակարդակում առնվազն Ռուսաստանի մասով կա ծայրահեղացվածություն, եւ դա իմ գնահատմամբ, ես առիթ եմ ունեցել բազմիցս ասելու, որ իմ գնահատմամբ դա պարզապես քաղաքական ռեսուրս, որպես ռեսուրս են օգտագործում արևմուտքի ուղղությամբ ինչ-որ բաների անելու եւ ներսում, որովհետեւ ներսում այս քաղաքական այս մեծամասնության անդրազանգվածի կամ սոցիալական հենարանի, այսպես ասենք, ամենասպառվող ռեսուրսը դա Ռուսաստանի վտանգն է, այսինքն Ռուսաստանի էքսպանսիայի վտանգը, որից պաշտպանում է Նիկոլ Փաշինյանը։ Այս պարզունակ բանաձևն է, սա է մատուցվում եւ սրա միջոցով է փորձարվում մոբիլիզացնել ընդրազանգվածը, պահել ընդրազանգվածը սեփական եւ իհարկե նաեւ այդ հարաբերությունը արևմուտքի հետ, որովհետեւ իմ գնահատմամբ փորձ է արվում նաև արևմուտքին բերել որոշակի պատասխանատվության դաշտ Հայաստանի անվտանգության միջավայրի համար հարցերում, հաշվարկելով թերևս այն, որ արևմուտքը այստեղ ունենալով Ռուսաստանի համար խնդիրներ ստեղծելու նպատակ, եթե այդ խնդիրները ստեղծելու միջոցով, այսպես, եթե այդ հարցում որոշակի պատասխանատվության միջավայրում չէ Հայաստանի հանդեպ, ապա այդ խնդիրները փորձելու է ստեղծել արդեն Հայաստանը թիրախավորելով։ Հիմա իմ գնահատմամբ դե հասկանալի Ադրբեջանի եւ Թուրքիայի միջոցով, ինչը մեծ հաշվով տեղի է ունեցել վերջին տարիներին, վերջին առնվազն մի քանի տարիներին եւ նաեւ 44-օրյա պատերազմ իմ գնահատմամբ։ Եվ այստեղ հիմա փորձ է արվում պարզապես արևմուտքին մի քիչ պահել պատասխանատվության միջավայրում եւ դրանով եմ ես պայմանավորվում այն քաղաքականությունը, որ մենք տեսնում ենք արևմտյան ուղղությամբ։ Ես գուցե փորձում եմ այստեղ ինչ-որ ռացիոնալ գտնել, այսինքն ես փորձում եմ չարցանագրել, որ դա աշխարհակաղակական ընտրություն է։ Կամ բալենս, ես ինչպես է հաջողվում այս տարիների իրացիոնալ պատկերի մեջ փորձել ռացիոնալիզմի հատիկներ փնտրել լավատեսության հիմքով, թե դե նախ ես էլի առիթ եմ ունեցել ասելու, նախ սովորելով սեփական սխալների վրա, ի տարբերություն խելոքների, որոնք միշտ ուրիշների սխալների վրա են սովորում, եւ հետո նաեւ որոշակի հետեւություններ անելով այն ամենից, ինչը կատարվեց մեզ հետ, եւ սա է բերում որոշակի վերագնահատումների եւ վերանայումների, առավել եւս այսօր մենք տեսնում ենք ինչ է կատարվում ոչ միայն մեզ հետ, այլ աշխարհում ընդհանրապես։ Եվ այս տեսանկյունից ես կարծում եմ, որ տրամաբանությունը պետք է բերի այդպիսի հաշվարկների, այսինքն նախ չգնալ աշխարհակաղակական ընտրության, որտեղ անմտություն է աշխարհակաղակական ընտրության հարց դնել մի միջավայրում, երբ մենք չգիտենք ընդհանրապես ինչպիսի աշխարհի հետ ենք գործ ունենալու 1 տարի հետո, 5 տարի հետո եւ 10-20 տարի հետո։ Եվ ըստ էության տեսնում եմ, որ ահա այդ օպերատիվ խնդիրներն է փորձարվում լուծել արևմուտքի ուղղությամբ այս քաղաքականությունը, որ մենք քաղաքականությամբ, որ մենք տեսնում ենք։ Սա անխուսափելի է, այս բարակ լարով քայլելը անխուսափելի է, եւ ամբողջ խնդիրը Հայաստանի համար այն է, թե այդ բարակ լարով
որքան արեստավարժ կկարողանանք մենք անցնել։ Եվ դարձյալ գալիս եմ այն հանգամանքին, որ շատ մեծ հարցեր կան, մենք ունենք այդ արեստավարժությունը կառավարող քաղաքական ուժի տեսանկյունից եւ մնացյալ քաղաքական ինստիտուտների, որովհետեւ ես կարծում եմ այսօր Հայաստանը մի վիճակում է, որ մենք չենք կարող լուծումներ ունենալ մեկ քաղաքական ուժի, ինչպիսին է լինի այդ ուժը, որ իշխանության է, այդ ուժի ապավինելով պետք է աշխատի ամբողջ համակարգը, այդ թվում նաեւ ընդդիմությունը։ Եվ դրա համար օրինակ երբ Բագրատ Սրբազանի առաջնորդությամբ է շարժումը ծավալվեց եւ խոսակցություններ ինչպես կարող է հոգեորականը քաղաքական շոր պրոցես առաջնորդել եւ այլն, իմ գնահատականը հետեւյալն էր, որ Հայաստանը այնպիսի մի վիճակում է, որ Հայաստանը չի կարող չլինել դիմադրության շարժում եւ հոգեորականը կարաշնորթի այդ շարժումը, թե որևէ այլ կարգավիճակ ունեցող անձ, այդ շարժումը պետք է լինի, որտեղ Հայաստանի կենսունակության եւ ազգային կարիքները պահանջում են պարզապես դիմադրություն երկրի ներսում այն օրակարգերին, որ այսօր կան։ Եթե նույնիսկ կառավարող ուժը այսպես հմտություններով ոչ առերևույթ, բայց ինչ որ բաներով կարողանում է ինչ որ հարցեր լուծել, դա կարելի է անել միայն այն պարագայում, երբ Հայաստանում կա դիմադրություն։ Եթե դիմադրությունը չլինի, Հայաստանը նույնիսկ այդպիսի կարողություններ չի ունենա։ Ես ձեր պատասխանից հասկացա, որ դուք դիտարկում եք ինչ որ հարցերում նաև ընդդիմություն, իշխանություն, գործակցություն։ Այդ գործակցությունը պարտադիր չէ, որ ինքն անպայման նստեն եւ իրար հետ խոսեն, բայց գոնե հասկանան իրավիճակը, այն խնդիրները, որ Հայաստանի առաջ կա, և չառաջնորդվեն փոխադարձ ոչնչացման նպատակով։ Եթե նույնիսկ ռետորաբանության մակարդակում դարձյալ կրկնեմ, այս բաժանումը հրապարակային եւ ոչ հրապարակային, եթե նույնիսկ ռետորաբանության մակարդակում ընտրեն խաղի այդպիսի կանոն, ապա հույս ունեմ, որ գոնե գիտակցական մակարդակում հասկանում են, որ այդ ինքնաոչնչացման տրամաբանությունը ոչ մեկին, ոչ մյուսին չի բերելու այնպիսի արդյունքի, որից կօգտվի Հայաստանը։ Եվ հետեւաբար պետք է ընդունեն միմյանց գոյությունը եւ արկա իրողությունները երկրի շուրջ, այդ տրամաբանության փորձեն գտնել լուծումներ։ Դուք ասում եք ընդունեն միմյանց գոյությունը, կա գնահատական, որ այս իշխանությունը օկուպացիոն վարչախումբ է, սպասարկում է ճշնամական օրակարգեր, իսկ հա ինստիտուտները համակարգերը չեն դիմադրում դրան, չեն ծառայում հայկական օրակարգին։ Հիմա այս պարագայում ընդդիմությունը պիտի հաշվի նստի այս օկուպացիոն վարչախմբի գոյության հետ, թե փորձի ոչնչացնել փրկելով հայկական պետությունը։ Եթե հաշվի նստելը դիտարկենք հաշտվել, բնականաբար խոսքը դրա մասին չէ, այսինքն կան քաղաքական գնահատականներ, եւ եթե քաղաքական գնահատականով տվյալ ուժը կամ մարդիկ հանրային շերտերը հանրությունը համարում են, որ օկուպացիոն վարչակարգ է, բնականաբար պետք է իրենց գործողությունները բխեն իրենց գնահատականից։ Սա մի տարբերակ է։ Եվ ստայդեմ մենք պետք է տեսնենք այդպիսի գործողություններ, այն մարդիկ, ովքեր որ գնահատում են, որ դա օկուպացիոն վարչակարգ է, այդ գնահատականը պետք է ոչ միայն եթերներից հնչի, այլ մենք տեսնենք դրանից բխող գործողություններ։ Եվ այստեղ են, որ նաև կան հարցեր արդեն, կան գնահատականներ, բայց դրանից բխող գործողությունները կարծես թե այդքան էլ համահունչ չեն այդ գնահատականների։ Եվ սա առաջացնում է նաև հասարակական տարբեր շրջանակների մոտ հարցեր։ Այսինքն մարդիկ մեծ հաշվով, ես կարծում եմ, Փաշինյանի եւ նրա կառավարության վերաբերյալ արդեն հարցեր էլ չունեն, այսինքն շատ բան պարզ է մարդկանց համար։ Մարդկանց համար շատ բան պարզ է, պարզ չէ դրանից դուրս եղած իրողությունների առումով։ Եվ մարդիկ հարցեր ունեն այն գործիչներին, այն ուժերին, այն խմբերին, որոնք հայտարարում են ինչ-որ քաղաքական գնահատականներ, բայց իրենց վարքագիծը անմիջական, այդքան էլ համառեք չէ իրենց իսկ տված գնահատականների։ Եվ այս պարագայում արդեն առաջանում է հետևյալ հարցը. եթե հրապարակային խոսույթի մակարդակում այդ ոչնչացման ռեժիմն է, բայց գործնական մակարդակում այդուհանդերձ մենք տեսնենք, որ հաշվի նստելու ռեժիմն է, իսկ գուցե հասարակության հետ պետք է խոսել այդ տրամաբանությամբ, եւ դա ավելի մեծ արդյունքի կբերի, այսինքն մարդկանց ասել, որ պետք է հաշվի նստել այդ ուժի գոյությանը, որպեսզի հասկանալ, թե այդ ուժի գոյությունը ինչպես չեզոքացնել կառավարությունից, ինչպես փոխել իշխանությունը, փոխել քաղաքական ստատուս քվոն, որտեղ երբ այդ հրապարակային եւ ոչ հրապարակային մակարդակում կան այդպիսի հարցեր, հասարակությունը չի միանում պարզապես այդ գործընթացներին այն մասշտաբով, որը իսկապես կբերի ստատուս քվոյի փոփոխության։ Գիտեք, Պարոն Բադալյան, հարցերի
հարցնել եմ, որ օկուպացիոն Վարշավում ձևակերպումը, այդ գնահատականը, շատ հաճախ պաթետիկ ձևակերպումներով է հնչում, պաթետիկ խոսույթի, պաթետի մեջ է ներկայացվում, և դրա համար հանրության ինչ-որ շերտ, որոշակի դիստանցիա է պահում այդ գնահատականներից, և դա դիտարկում ուղղակի քաղաքական խոսք, քաղաքական պայքարի խոսույթ։ Բայց գործնականում չեզոք հայացքներով, երբ փորձում ես նայել, Հայաստանի իշխանության և Ադրբեջանի ղեկավարի ներդաշնակ գործելաոճը, նրա մասին են, որ իսկապես գործ ունենք մեղմ ասած խիստ ներդաշնակ գործունեության հետ, ներդաշնակ թշնամական երկրի գործունեության հետ, որովհետև այդ թշնամի պետությունը անկեղծ է իր քաղաքական նպատակների մեջ, և ընդհուպ Երևանին ուղված հավակնություններ է ներկայացնում։ Հիմա ձեր գնահատմամբ, արդյոք սա պաթետիկ ձևակերպում է, որ սա օկուպացիոն վարչակարգ է, թե դուք էլ եք տեսնում հիմքեր, որ մեղմ ասած կա սինխրոն աշխատանք Ադրբեջանի ղեկավարության և Հայաստանի իշխանության։ Այդ սինխրոն աշխատանքը ես բացատրում եմ նրանով, որ կա մեծ անպատասխանատվության միջավայր անվտանգության, միջազգային անվտանգության իմաստով, և Հայաստանի ներկայիս կառավարող ուժը համարում է, որ եթե այդտեղ ինքը գնա դիմակայության կամ այսպես բաց դիմադրության դրամբանությամբ, ապա շատ հնարավոր է, որ դա բերի ուժի գործոնի կիրառման, Ադրբեջանը պատրաստ է դրան, իսկ Ադրբեջանի ձեռք այսպես հաստատուն և աներկվա բռնողներ չկան, և այդ ամենի հետևանքով պարզապես կարող է լինել Հայաստանի հերթական որևէ, այսպես Հայաստանի հանդեպ հերթական որևէ ագրեսիա, և որին Հայաստանը պաշտպանական առումով դիմագրավելու հնարավորություն չունի։ Ես տեսնում եմ այս քաղաքական բացատրությունը, հիմա կա իսկապես պայմանավորված ներդաշնակություն Ալիևի հետ, թե ոչ։ Ես չեմ կարող ասել, ես տեսնում եմ քաղաքական բացատրությունը, թե ինչու է այսպիսի վարկագից, և այդ վարկագիցը չի փոխվի, եթե Հայաստանը չփոխվի քաղաքական ստատուս քվո։ Բայց այդ քաղաքական ստատուս քվոն ինչպես պետք է փոխվի, սրա ճանապարհն է, որ մենք չենք տեսնում։ Այդ քաղաքական ստատուս քվոն չի փոխվելու անընդհատ ասելով, որ սա օկուպացիոն վարչակարգ է։ Եթե դու դրա համար եմ նշում, եթե դու հասարակությանը տալիս ես այդ ազդակը, քո վարկագիծն արդեն պետք է բխի այդ ազդակից, և հասարակությունը պետք է տեսնի, որ դրանից բխող վարկագծով ես դու այլևս ապրում։ Օկուպացիոն վարչակարգի դեմ պարզապես սկսում են, չգիտեմ, ուժային դիմադրություն։ Եթե դու համարում ես, որ ինչ-որ մեկը օկուպացրել է քո երկիրը, ինչ-որ վարչակարգ, այսինքն ոչ թե քաղաքական լուծումներ են պետք, այլ քաղաքական լուծումներից դուք, դրան այսինքն մարդիկ պետք է տեսնեն, որ քո գնահատականը և քո վարկագիծը համահունչ են, կմիանան թե ոչ, սա արդեն այլ հարց է, բայց երբ որ համահունչ չեն, մարդիկ սկսում են հարցեր տալ, մարդկանց մոտ առաջանում են հարցեր, և այդ պարագայում արդեն մարդը այդ գնահատականները ընկալում է այնց այդ պարզապես քաղաքական պաթետիզմի շրջանակում, ինքը չի համարում, որ դա իսկապես իրականությունից բխող գնահատական է։ Էլիտաների վարկագծին երևի այս համատեքստում կարևոր է անդրադառնալ, քաղաքական, մշակութային տարբեր խմբերի էլիտաների, արդյոք համարժեք է մեր էլիտաների վարկը Հայաստանի համար ստեղծված մարտահրավերային այս իրավիճակին, որովհետև մենք տեսնում ենք արտաքին լուրջ մարտահրավերներ, բայց դրան զուգահեռ ներսում իշխանությունը փորձում է նորմալության պատրանք ստեղծել, և շատ հաճախ այդ նորմալության պատրանք ստեղծելու օրական քին աջակցում են այսպես կոչված մտավորականները կամ այս կամ այն խմբի էլիտա համարվող մարդիկ։ Դե այդ շրջանակներում միշտ էլ եղել են, լինելու են թե հարմարվողներ, ընդամենը նյութական կամ ինչ-որ այլ սոցիալական կարգավիճակային մոտիվներով առաջնորդողներ։ Մենք պետք է երևի չմոռանանք կամ չանտեսենք նաև հետևյալ հանգամանքը, որ մեր այդ էլիտա ասպացի շատ ներկայացուցիչներ պարզապես թույլ մտածողներ են։ Թույլ, այո։ Այսինքն մարդը կարող է լինել շատ լավ արվեստագետ, չգիտեմ, դերասան, երգիչ կամ չգիտեմ ինչ, բայց որպես մտածող իր անմիջական արածից դուրս դատող, գնահատող եւ այլն լինել պարզապես թույլ։ Մենք կարող ենք շատ անուններ նշել, որ մարդը նույնիսկ իր արած գործի վերաբերյալ չի կարողանում խոսել, ինքը կարող շատ լավ դեր խաղալ, չգիտեմ, բայց երբ փորձես խոսել կինոյից, չգիտեմ, թատրոնից եւ այլն, ինքը չի կարողանում խոսել։ Բայց հաճախ այդ մարդիկ դառնում են քաղաքական տեքստեր գեներացնող։ Այո, օգտագործվում են տարբեր, սկսած իշխանությունից մինչև այլ քաղաքական խմբեր եւ այլն։
Սա մեր պրոբլեմներից մեկն է, ինչպես դուրս գալ այդ պրոբլեմից, դրանից դուրս գալու տարբերակը այն է, որ քաղաքական ինստիտուտները պետք է կայանան, որ այդ ինստիտուտները զբաղվեն քաղաքականությամբ, որպեսզի կարիք չլինի արդեն այդ բացերը լրացնել այս կամ այն մտավորականին բերելով եւ օգտագործելով։ Այն մտավորականը, որը պատկերացումներով կամ չգիտեմ իր գնահատումներով եւ այլն ավելի համահունչ է իշխանության մոտեցումներին, այս կողմում է համարվում ճշլամի եւ այլն եւ այլն, եւ հակառակը, այն մտավորականը, որը ընդդիմությանն է հարում, սկսում է գործակալեն, դավաճանեն, երկիրը չգիտեմ ինքնիշխանությունը վաճառող են եւ այլն։ Այսինքն սա աննորմալ վիճակից է, սա նորմալ վիճակ չէ քաղաքականության մեջ, սա չի կարող լինել նորմալ վիճակ, որովհետեւ ինստիտուտներ չկան քաղաքական։ Եվ եթե խոսում ենք էլիտաներից, ապա առաջին պատասխանատուն են էլիտաներն են, տնտեսական եւ քաղաքական, որոնք պետք է ձևավորեին երկրում այդ ինստիտուտները։ Այսինքն պետք է ունենային այն գիտակցությունը, որ անգամ իրենց իշխանությունը շատ ավելի պաշտպանված է լինելու ինստիտուցիոնալ քաղաքական եւ տնտեսական համակարգերի կայացման դեպքում։ Բայց իրենք գնացին այլ ճանապարհով, այլ ճանապարհով, այսինքն ներգրավել տարբեր, չգիտեմ, այլ սոցիալական եւ այլ, չգիտեմ, մասնագիտական շերտերից մարդկանց նրանց օգտագործել քաղաքականության մեջ, նրանց միջոցով հասարակության վրա ազդել, եւ մենք ստացանք հանրագումարում մի, այսպես, երկարատև շրջան, երբ Հայաստանում քաղաքականությունը պարզապես աղավաղվեց։ Երևի թե այդ աղավաղված պատկերի հետևանքն է ինստիտուտների, էլիտաների անգործության հետևանքներն, որ հանրության մեջ մեծ շերտեր փրկություն փնտրում են արտաքին ուժերից, անընդհատ փրկիչներ են փնտրում, եւ ես իմաստով դուք մի գնահատական ունեք, որ գերտերություններին Հայաստանը եւ մեզ նման պետությունները պետք են միայն իբրև մանրադրամ, իբրև գործիք, եւ նրանք իրար միջև որոշում են մեր ճակատագիրը, եւ առանձնապես հետաքրքիր չէ, թե մենք որպես փոքր պետություն իրենցից որ մեկին ենք սիրում, հա, ավելի շատ։ Բայց պարոն Բադալյան, հատկապես վերջին տարիներին հենց էմոցիաների վրա է քաղաքականությունը, ում սիրել, ում չսիրել, ում մատել, սա է քաղաքական դաշտի դիսկուրսը, եւ ով ավելի շատ է դա խորացնում, ավելի մեծ լսարան է վաստակվում, ավելի մեծ հանրահարճակման է հասնում։ Դուք նաև ասում եք, որ մենք մեր ճակատագիրը չենք կարող տնորինել, եթե դառնանք գերտերություններից մեկի արճակատման թատերաբեմ։ Հատկանշականն է, որ Հայաստանի սուվերենության, անկախության մասին խոսում են արևմտամետ ուժեր հատկապես, եւ այդ մարդիկ ամենից շատ ջատագովն են Հայաստանը դիտարկելու հակառուսականության տիրույթում, այսինքն ուղիղ ասված իրենք Հայաստանը դեմ չեն դիտարկել գործիք հակառուսականության դեմ պայքարում։ Սա հենց հետևանքն է այդ քաղաքականություն չլինելու, քաղաքական երևույթի աղավաղվածության, սիստեմատիկ հոգեբանության մակարդակում անգամ աղավաղվածության։ Եվ այո, հիմա շարունակվում է դա, եթե մենք ուշադիր հետևենք ինչ է խոսվում ընդհանրապես Հայաստանում, խոսվում է հետևյալը, ինչ որ խումբ հանրային, քաղաքական եւ այլն, խոսում է այն մասին, որ իրականում մեր շահերը արևմուտքի հետ, արևմուտքին, այսպես ասենք, ընտրելն է, եւ այդ կերպ իրենք պատրաստ են մեզ պաշտպանել ամեն ինչից, զարգացնել, պաշտպանել Ադրբեջանից, Թուրքիայից եւ այլն, կայացնել մեր պետությունը, պարզապես մենք չենք դիտակցում դա, եւ կա հակառակը, որ մարդիկ, որոնք կարող են առավոտից երեկո եթերներից համոզել հանրությանը, որ այ Ռուսաստանը հեսա մի քիչ մնաց լուծելու է հեսանի կորի հարցերը, արդեն որոշումները կայացված են, սրանք նույն կտավի երկու երեսն են, այսինքն հավասարապես վտանգավոր հանրային դիտակցության եւ հոգեբանության համար, երբ մարդիկ կարող են ասել, որ արևմուտքը քիչ մնաց, հեսա մեզ փրկում է Ռուսաստանի հարցերը լուծի, եւ մենք պարզապես պետք է ճուշ նա գրոպե առաջ ճիշտ ընտրություն կատարել, եւ մյուս մարտիկ որ ասեն քիչ մնաց Ռուսաստանը հեսա Ուկրաինայում իր գործերը շտկել է, եւ հեսա քիչ մնաց Նիկոլի հարցերը հիմա լուծելու է հասարակությունը, այս երկու ընդհանրացված են, մի քիչ ասում, բայց առավոտից երեկո մարտիկ Հայաստանում լսում են սա, կամ սա, կամ սա, եւ սրա հետեւանքը ի՞նչն է լինելու, մարտիկ մտածում են, որ այլ բան չկա ընդհանրապես, մենք մեր խնդիրը, մեր ճակատագիրը ընդամենը ճիշտ փրկիչ ընտրելն է։
կենտրոնանում են ճիշտ քրկի ընտրել ներսում, X պահին, չգիտեմ, դա եղել է այս գործիչը, հետո այն գործիչը, 18-ից հետո Նիկոլ Փաշինյանը, հետո Նիկոլ Փաշինյանը մի մասի համար է քրկիչ մնացել, յուսների համար դարձել է դավաճան եւ օկուպանտ։ Շատ հետաքրքիր է, չէ՞, ասենք մարդիկ այսօր այդ գնահատականները տալիս են մարդիկ, որոնք իրենք մեծ հաշվով ընդունել են այն իրողությունները, որ 18-ին եղել են։ Մենք էլիտայից խոսեցինք, ինչ էր 2018-ը, 2018-ը հայկական համընդհանուր էլիտայի կոնսենսուս էր։ Այսօր նույնիսկ այդ անդիմախոսների շրջանակում հիմա կա այդպես մեղադրանք, նախկին իշխանություն ասված, եթե պայմանական բնորոշենք, մի մասի, չգիտեմ, Ռոբերտ Քոչյանի շրջանակի անձին ակնարկներով մեղադրում է, որ Սերժ Սարգսյանն էր վերել Նիկոլ Փաշինյանի, այդ պայմանավորված ինչ որ բան էր։ Ես այս պարագայում ասում եմ, շատ իզուր մի մեղադրեք, մի իրար, ուղիղ, անուղակի, բոլորիդ համար այն ինչ տեղի էր ունենում 18-ին, ընդունելի էր, որովհետև ամեն մեկը պատկերացնում էիք սեփական շահեկանությունից բխող հեռանկար արդեն։ Երբ հեռանկարները դարձան մի քիչ այլ եւ առաջացան քաղաքական խնդիրներ եւ այլն, արդեն սկսեց փոխվել նաև վարկագիծը։ Հիմա հասարակությունը այս ամեն ինչը, եթե նույնիսկ այսպես դիտակցաբար չի ձևակերպվում որպես հարց, այդ ամեն ինչին ինքը ականատես է եղել, եւ այդ հարցերի պատասխանները միևնույն է ինքը սպասում է, եթե անգամ հարցը չի ձևակերպել։ Իսկ քաղաքական էլիտան ինչով պետք է տարբերվի, այսպես ասեմ, շարքային քաղաքացիներից, որ պետք է պատասխաններ տա նաև չձևակերպված հարցերին։ Պետք է էլիտան հասկանա, որ այդ հարցերը կան եւ պետք է տրվեն դրանց պատասխանները։ Մեզանում այդ ամեն ինչի չկա, մեզանում քաղաքականությունը, ինչպես ասեցի, այդ աղավաղվել է մինչեւ ուղն ու ծուցը։ Նաեւ դրա հետևանքն է եղել, որ 2018-ին մեզանում տեղի ունեցել փոփոխություն, մեծ փոփոխություն, որը ես կարծում եմ մեծ հնարավորություն էր, բայց քանի որ չկա քաղաքականություն Հայաստանում, այդ փոփոխությունը ահա բերեց, հանգեցրեց այսպիսի ողբերտական հետևանքների, որովհետև քաղաքականությունը պետք է այդ փոփոխությանը որակ տար, իսկ քաղաքականություն չկար, որ տար որակ, որտեղ այն մարդիկ, որոնք ներգրաված էին այդ ամեն ինչում, իրենք, չգիտեմ, էլի որևէ այդ հատկանիշը չունեին այդ մեծ հնարավորությունը օգտագործելու։ Քաղաքական ինստիտուտների գոյությունը պետք է տար քաղաքականությունը, պետք է տար, բայց ցավոք սրտի մենք եկանք, հասանք այս կետին, երբ այո, հիմա էլ արդեն հիմնականում փնտրում ենք ներսում արդեն փրկիչների հույս չկա։ Իստի մենք տեսնենք, որ ներսում չէ, էլ մարդ չմնաց, որին համար ենք փրկիչ։ Հիմա պետք է արդեն մեր ճակատագիրնը փրկիչ փնտրենք դրսում։ Ցավոք սրտի դա բացի ողբերգությունից ուրիշ ոչ մի տեղ չի տան։ Տեսեք, փրկիչ փնտրողների այդ խմբին, նրանք, ովքեր ռուսական քաղաքականությունն են պաշտպանում, ավելի հասկանալի ասված պրոռուսական գիծն են առաջ տանում, այդ մարդկանց միանգամից որակում են ռուսական գործակալներ, բայց նրանք, ովքեր պրոարևմտյան գծի մեջ են եւ արևմուտքին են փորձում իբր փրկիչ ներկայացնել, այդ քարոզով են տարված, նրանց ինչ որ շեր դիտարկում է ոչ թե ասեցության գործակալ, ոչ թե գործակալ, այլ դիտարկում է պրագմատիկ մտածող եւ Հայաստանի համար իսկապես լավը ցանկացող գործիչներ, բայց այն պարագայում, երբ արևմուտքը ինքը հատկապես վերջին շրջանում ցած բաց խոսել իր տարածաշրջանում, մեր տարածաշրջանում հերանկարների նպատակների, շահերի հետաքրքրությունների մասին, այդպես որ նույն արևմուտքը բացահայտում է այդ մարդկանց իրական նպատակները, իսկ արևմուտքը խոսում է այն մասին, որ Հայաստանը դիտարկում է այո հակառուսականություն, տրամաբանության մեջ իբրև գործիք, եւ օրինակ Վրաստանի հանդեպ քաղաքականությունը, հա, երբ հատկացվելիք գումարը չեն տալիս Վրաստանի կառավարությանը, որովհետեւ սկսել են արևմուտքի դիտարկմամբ պրոռուսական գծի մեջ խաղալ, ցուցիչն է այն բանի, որ արևմուտքը ձեզ ֆինանսավորելու է նրա համար, թե որքանով եք դուք հակառուսական, որքան էլ տրամաբանության մեջ, բայց ինչպես դուք նշեցիք, սա մեզ համար, հատկապես մեզ նման երկրի համար, որ կենսատարածքի խնդիր ունի, ռեսուրսների խնդիր ունի, գոյատևման խնդիր ունի, խիստ վտանգավոր է այս տիրույթում մնալը։ Պարոն Բադարյան, եւ իմ հարցը նրա մասին է, որ այն պարագայում, երբ իսկապես մենք ունենք լուրջ մարտահրավերներ եւ դրանք ճգնաժամային իրավիճակին բնորոշ մարտահրավերներ են, թե ինստիտուտները, թե էլիտաները, բոլորը պիտի գործեին այդ տրամաբանության, փահ հարմարավետության գոտուց դուրս, արտակարգ ռեժիմով։ Բայց ինչպես դուք նշեցիք, բոլորը արցակորդում են Հայաստանում,
Սա նշան են բանի, որ մենք իբրև օրգանիզմ հրաժարվում ենք գոյություն ունենալուց, այսինքն մենք իմունիտետը մեր սպառել ենք եւ ուղղակի սպասում ենք իներցիային։ Քաղաքականության մեջ ինչ է սպասվում այն ազգերին ու պետություններին, որոնք չեն դիմադրում եւ իներցիայով են ապրում, թեպետ արդարության համար պետք է նշել, որ օրինակ Բագրատ Սրբազանը հստակ աշխատանքներ է տանում։ Օրգանիզմը չի աշխատում, ակնհայտ է, որ օրգանիզմ չի աշխատում, այդ օրգանիզմը չկա այլ որ աշխատի։ Այդ օրգանիզմը, ինչպես նշեցի, պետք է լինեին ինստիտուտները, այդ պետության ինստիտուցիոնալ կայացում։ Դե ինչ ճակատագիր է սպառնում, դե ամենամեղմ տարբերակ այդ մանրադրամ լինելն է, այսինքն մեծ հաշվով այդ ուժային կենտրոնները, խոշոր խաղացողները, այնպես չի, որ բացարձակ արհամարում են ցանկացած փոքր երկրի կամ համեմատ չափերով երկրի, բազմապես փնտրում են գործընկեր կամ մանրադրամ։ Սա շատ նորմալ է, այսինքն եթե դու գործընկերի վիճակի չես լինել, իսկ գործընկերը նա չէ, որը քեզ ընտրում է որպես փրկիչ կամ իր խնդիրները պատասխանատվությունը դնում է քո վրա, այսինքն փորձում է քեզ դարձնել իր խնդիրների կամ ճակատագրի պատասխանատու։ Գործընկերը նա է, որ ինքը իր վրա է վերցնում իր ճակատագրի պատասխանատվությունը, իր կյանքի, իր կենսատարածքի որակական խնդիրների պատասխանատվությունը, եւ անգամ ոչ ասելով որևէ խոշոր խաղացող, ինքը կարող է դառնալ այդ խոշոր խաղացողի գործընկեր։ Այսինքն այդ մի քիչ բան աստվածաշնչյան ձևակերպում է, ասեմ, այդ ուժային կենտրոնները ինչ են սպասում, որ քո այոն եւ քո ոչը լինի քո ոչը, իրենք հասկանան, որ քո այոն էլ քո այոն է, քո ոչն էլ քոնն է, եւ այդ դեպքում դու կարող ես դառնալ գործընկեր, գործընկերը միայնա չէ, որ անվերապա այո է ասում ցանկացածին կամ ամենիչին կամ ինչ-որ մեկին։ Հետևաբար մենք խնդիր ունենք դառնալ այդ գործընկերը, իսկ այդ խնդիրը ո՞նց պետք է լուծենք, պետք է լուծենք մեր ներսը կայացնելով, մեր օրգանիզմը ձևավորելով։ Եվ այստեղ նույն արևմուտքին, եթե հայացք նետենք, արևմուտքը ինչպես է դարձել, ինչի շնորհիվ է դարձել այդ համաշխարհային առաջատարը, թեպետ հիմա ինքն էլ ճգնաժամի չէ։ Այդ պրոֆեսիոնալիզմի շնորհիվ, այսինքն քաղաքականության մեջ նաև պրոֆեսիոնալիզմի, կյանքի բոլոր ոլորտներում պրոֆեսիոնալիզմի։ Հիմա եկեք նայենք Հայաստանում կյանքի որ ոլորտում է, որ պրոֆեսիոնալիզմն է, այսպես գերակա, առաջնորդող, առաջ տանող հենակետը, որպես արժեք։ Չէ, բացարձակապես, այդպես հազվադեպ մեկ երկու վերը բարի ամենալայն եւ նեոիմաստով։ Եթե պրոֆեսիոնալ կոռուպցիոներները նկատի ունենք, այո, այդպես, այսինքն մենք տեսնում ենք, դրա հետևանքը ինչ է լինում։ Այսինքն մենք խոսում ենք արևմուտքի մասին, բայց մենք չենք մտածում, թե այդ արևմուտքը ինչպես է արևմուտք դարձել։ Արևմուտքը արևմուտք չի դարձել, չէ՞, որ ինչ-որ մի արևմուտք էլ ինքն է գտել։ Դարձել է իր կյանքը կառուցելու բանաձևը գտնելու շնորհիվ։ Հիմա մենք չենք փորձում այդ բանաձևը գտնել, մենք ինչպես նշեցինք, փրկիչներ ենք փորձում գտնել։ Եվ այդ բանակային մանրադրան ընդամենը, սա է ճակատը, սա է լինում այդպիսի ազգերի կամ ժողովորդների պետությունների ճակատագիրը։ Վերջին հարցը մանրադրամի հետ կապված ցավոտ հարց է. Ադրբեջանը այս ամբողջ ընթացքում, ինչպես նաև դուք եք նշում, Ալիևը փորձում է ինքնուրույն խաղացող դառնալ, Ադրբեջանը փորձում է իր գինը բարձրացնել։ Հայաստանը դե այս ամբողջ խոսակցությունից պարզ է, որ ճիշտ հակառակի մասին են ինչ-որ արվում է։ Կար գնահատական, որ 44-օրյա պատերազմից հետո հատկապես Ադրբեջանը պարտքեր ունի Իսրայելին, Թուրքիային, նաև ինչու ոչ արևմուտքին, որովհետև արևմուտքը աչք փակեց կատարվող պատերազմական հանցագործությունների հանդեպ։ Օրինակ Թուրքիայի ղեկավարը հիշեցրեց այն մասին, որ ինքն է աջակցել Ադրբեջանին եւ Թուրքիան մեծ հաշվով ներկայություն է ունեցել այդ պատերազմում։ Ըստ երևույթին դա պարտքի մասին հիշեցում էր, ինչին արագ Ադրբեջանը հակադարձեց, որ այդպես չի եղել, մեծ հաշվով երևի թե ակնարկելով, որ պարտքերը մարել եմ, այլ չկա պարտքի հարց, եւ վերջերս նաեւ Եվրոպական Միության հատուկ ներկայացուցիչը Ադրբեջանին հիշեցրեց իր պարտավորությունների մասին, խոսելով խաղաղության համաձայնագրի փաթեթի մասին, նշեց Լեռնային իր ձևակերպումն է Լեռնային Ղարաբաղի հայերի վերադարձի իրավունքի մասին։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, երբ կա կոնսենսուս թույլ չտալու Ադրբեջանին առավել ամրացնելու իր դիրքերը, որովհետև տարածաշրջանային լուրջ հավակնություններ ունի Ադրբեջանը։ Այսինքն արդյոք սա մի իրավիճակ է, երբ կա աշխարհակղական կոնսենսուս Ադրբեջանին էլ ավելին չթողնելու։ Ես չեմ կարող ասել, որ կա այդպիսի կոնսենսուս, որովհետև չեմ գտնում այդ կոնսենսուսի մոտիվը։ Օրինակ Ռուսաստանը եւ Իրանը Ադրբեջանի մի կերպ են պատկերացնում,
Թուրքիան բոլորովին այլ կերպ, արևմտյան տարբեր խաղացողներ, տարբեր կերպ, օրինակ նույն արևմուտքի տեսանկյունից, ես կարծում եմ Ֆրանսիայի, Բրիտանիայի, Միացյալ Նահանգների մոտեցումները շատ տարբեր են այդ թվում Ադրբեջանի հարցում։ Համենայն դեպս տրամաբանությունը հուշում է, որ օրինակ Ֆրանսիան չի կարող գող լինել Կովկասում Թուրքիայի եւ Ադրբեջանի ազդեցության աճով։ Մինչդեռ օրինակ Միացյալ Նահանգները կամ Բրիտանիան այդ աճը կարող են դիտարկել նույն Իրանի եւ Ռուսաստանի ազդեցությունը թույլատրելու միջոց, որտեղ այլ միջոց դժվար է պատկերացնել։ Այսինքն այստեղ ամենևին միարժեք պատկեր չէ եւ դրա համար նշվում է, որ ես կդժվարանամ ասել կոնսենսուս կա այս տեսանկյունից, բայց Ադրբեջանը ակնհայտորեն ձգտում է դառնալ ռեգիոնալ խոշոր խաղացող եւ հիմա նկատելիորեն փորձում է այսպես Թուրքիայից իր անկախության հարցերը լուծել։ Այս շատ նուրբ արդեն սկսել է շատ նուրբ զգացվել եւ Թուրքիան ինքը անհանգստացնում է այստիս եւ այս տեսանկյունից դուք նշեցիք Էրդողանին արագ արձագանք ընդ որում շատ հետաքրքիր որ ընդհանրապես պաշտպանության նախարարության ներկայացուցիչի մակարդակով արձագանքեցին, որ մեզանից բացի այնտեղ ոչ մեկ չի մտել Ղարաբաղ, իսկ ձեր շնորհակալություն ասել ենք քաղաքական աջակցության համար։ Այս առումով դարձյալ բավական հետաքրքիր process-ներ են ռեգիոնում, որոնք Հայաստանը իսկապես կարող է օգտագործել այդ արեստավարության առումով։ Հիմա դարձյալ նշեմ, ես կարծում եմ այդուհանդերձ հրապարակային այսպես շատ մեծ եւ հանդուգ խաղի հնարավորություն Հայաստանը գուցե չունի եւ հույս ունեմ, որ ոչ հրապարակային մեխանիզմները գոնե դրանք աշխատում են։ Գոնե դրանք աշխատում են, ես նկատի ունեմ միայն կառավարության մակարդակով, այսօր ինչպես է պաշտպանության ոլորտում։ Մենք հասկանում ենք, չէ՞, որ միայն Հայաստանի ուժերը բավարար չեն Հայաստանի սպառնալիքներին դիմագրավելու համար։ Կարծում եմ, որ միայն կառավարական, այսպես ասած, դիվանագիտական քաղաքական ռեսուրսները բավարար չեն այսօր օբյեկտիվորեն Հայաստանի առաջ կանգնած խնդիրները լուծելու համար։ Եվ պարբերաբար ասում եմ, մենք պետք է օգտագործենք նաև Սփյուռքի ներուժը։ Եվ երբ այդ ինքնաոչնչացման ռեժիմով քաղաքականությունը կա, Սփյուռքի իշխանությունը, անդիմություն իշխանություն եւ այլն, հիմա երբ խոսում ես, որ այս ռեժիմը հերանեկար չունի, բոլոր ճամբարներում արդեն սկսում են գնահատել դու հիմա ում կողմից ես խոսում, երբ ասում ես դա հերանեկար չունի։ Բայց ես կարծում եմ, որ այլ ընտրանք չկա, այդ ներքին կոմունիկացիան գոնե պետք է լինի։ Հիմա մեր ցար արևելքում օրինակ իրադարձություններ են զարգանում, որտեղ Հայաստանը հայկական գործոնը, հայկական ներկայությունը առանցքային է, եւ ես տեսնում եմ նաեւ process-ներ, որոնք միտված են հենց այդ հայկական գործոնը չեզոքացնելու, որովհետեւ այդ գործոնի արկայությունը ներուժ է նաեւ Հայաստանի հանրապետության համար։ Հիմա Հայաստանը ինչպես կարող է այնտեղ աշխատել։ Մի օրինակ բերեմ, գուցե մի քիչ երկարի, բայց երբ 2018 թվականին ես դրական համարեցի Հայաստանի ներգրավվածությունը Սիրիայի մեջ մարդասիրական առաքելությանը, շատ-շատ հանրային տարբեր շրջանակներում այդ գնահատականը էլի դիտարկվեց այդ կերպում, որ Ռուսաստանի կողմից ես խոսում, թե ես ինչ ես ասում, չէ՞ որ Ռուսաստանն էր Սիրիայում։ Իդեր ես բացատրում եի դրանով, որ մեր ցար արևելքում հայկական ներկայությունը Հայաստանի հանրապետությունից որոշակի պատասխանատվություն է պահանջում, որովհետև այդ կերպ դու կարող ես ընդեղ նաև խաղացող լինել եւ ոչ թե դառնալ խաղակարդ։ Հիմա ես մենք պետք է օգտագործենք մեր Սփյուռքի ներուժը մեր ցար արևելքում։ Մենք տեսնում ենք, թե ես պարբերաբար դրա մասին հիշատակում եմ, Արամ առաջինը ինչպեսի ակտիվ գործունեություն է ծավալում Լիբանանում, նաեւ ներ Լիբանանյան խնդիրներ, այլ խնդիրներ։ Հիմա մենք պետք է որպես պետություն օգտագործենք այդ ռեսուրսը, այդ ներուժը, թե ոչ։ Եվ այստեղ, երբ արդեն քաղաքական այսպես անհամաձայնությունները մեղմ են բնորոշվում, գալիս են, գերակայում են պետական խնդիրների հանդեպ, սա ստեղծում է լրջագույն վտանգներ։ Ես հույս ունեմ, որ գոնե ներքին մակարդակում, տողատակային մակարդակում պատկերը գոնե այդպեսին չէ, այսինքն այդ հռետորաբանությունը չի գերակայում իսկապես ներքին պետական անհրաժեշտություններին։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ։